առաջ, 20 տարի առաջ ստեղծվեց մի կառույց, որը նմանը չի ունեցել երկար տարիներ, որը մենք հասցրել ենք մինչև այսօր, Հայաստան համահայկական հիմնադրամը։ Մի կառույց, որը չի ճանաչում սահմաններ, աշխարհագրություն։ Իսկ սկիզբը արորակարգով շատ ճիշտ է, գեղեցիկ, պարտադիր, բայց այսօր մենք ներկա ենք մի միջոցառման, որը համաժողովրդական է։ 20 տարի առաջ ստեղծվեց մի կառույց, որը նմանը չի ունեցել երկար տարիներ, որը մենք հասցրել ենք, բայց մեզ համար շատ մեծ, շատ հզոր ու շատ կարևոր ճանապարհ։ Ու բոլորիս, որ կարողանում է այսօրվա օրով համախմբել, Հայաստան համահայկական հիմնադրամը, եւ այստեղ եմ ուզում հրավիրել նրա գործադիր տնօրեն Արա Վարդանյանին։ Սրկայելու սնիտական աջակցությունը մարդուկ կտվի իրենց կատարած վեց ուղղակիության գողքին։ Պետք է բոլորս միանանք ծեր-ծերքի դալով։ Ալնաև կյանքի կոչե բոլոր շրջապատող քյուղերը, որոնք իրենց կարգին վստահ են, որ պիտի պարգավաճին։ Ես այսօր այստեղ եմ ոչ միայն Հայկ Մահակելյանը, Ռուբեն Վարդանյանը, Valix Group ընկերությունը, Վիտալի Գրիգորյանը, Վարդան Սերմակեշը։ Օրդնյալ Տեր մեր Իսուս Քրիստոս ամեն, Հայր մեր, որ երկինս ես, Սուրբ Եղեցի անուն քո, Եկեսցե արքայություն քո, Եղեցին կամ քո, որպես երկինս հևերգրի, ըսած մեր հանապազոր, մեզի փորձություն, այլ բրկյաս մեզի չարե, զիքոյ արքայություն և զորություն և պարկ արդյանց։ Օրդնեստի և սրպեստի ճանապարս այս նշանալ։ Օրդնեստի և սրպեստի ճանապարս այս նշանալ։ Սուրբ խաչիվ սև սուրբ ավետարանավս, որ եղ օրդվո, եղ օրդվույն սրպով։ Օրդնեստի և սրպեստի ճանապարհս այս նշանալ։ Եղող ոյ սրպով, հաշմե միշտև հավիրյան սանի դենից։ Օրդնեսի և սրպեսի ճանապարհս այս նշանալ։ Պահպանիչ և հույս աղատացելոց Քրիստոս Աստված մեր, պայա, պահպանյա և օրդնյա, նորա… Thank you.